Ora bolarin zeret e razna u esor meng sharna kumeng khal Minecraft PlayStation 4 Edition. Sharna kumeng mer sezon esor arten 3rd seriana, inchpes chumek meng antsats seriom sarkitsink es mer tuna u antsats seriom naev meng es vakelner sharitsink es kan shat. Hima yes enpes okete chumek en avale vor havakel ei mistak, haste, ste bardaka naekle, istegi bardaka evi met naekle tsa kharre tegera shpertats. Ha. Uremen mez vekalum meng Եսի նապսակի ուրեմն հիմա ես բացատրեմ ինչ եմ որոշել անել այս հայելին վեկալում ենք այս էսի պետքի մենք սեկցում ենք ուրեմն այսը կբացենք ապակի տեղեր հա կլունքս է ջարդվում եկեք գցենք ու սարքենք նորը հա լապատկենը եկեք գցենք ձեռի հետ Ես երևում ես կգնամ ծառ կհավաքեմ ուտելիք հիմնականում ու քարանձավներ կգտնեմ, եթե կարողանամ գտնել։ Բայց դե չի թվում որ ստացվի, ես մի անգամից գտնեմ են։ Այստեղ էր թե, ստեմի տեր է, ինչքան հիշում եմ։ Ես, հա, այսա։ 32, վերջ։ Նայեք ինչ սիրում տեսարանը։ Այս խոսքը դա է որ կգցեմ 3 պետք է գցեի այս սերիան, բայց դե քանի որ չստացվեց հարմար չէր ինձ, դրա համար գցում եմ այսօր։ Չնայած շատ չարեցի ոնց որ։ Սախքում հալավ է թողնա, թողին է սենց ավելի գեղեցիկ է, համար ավելի լայն կտենամ, դրան ինչա կատարվում։ Ուրեմն ստրիմը կլինի վաղը, վաղը լինի ստրիմի մալիկում, ժամ դեռ կոնկրետ չգիտեմ, կնկարեմ նախազգուշացում ու մոռացա ասեմ նաև, կարողա դուք ինձ հիմա մի քիչ ցածր լսեք, որտեղ միկրոֆոնը փոխել եմ, ինչի՞ թում էլ վինտիլատորի ձենը կգա, հենց ես չի խոսում, եթե ինչ-որ վինտիլատորի մի հատ ձեն էր գալի։ Նայեք, գնանք սենց լավա։ Հա, այսենց լավա, չէ, պետք չէ ինչ-որ ուրիշ բան անել։ Բայց ես կոմը սենց, ա, ես կոմն էլ է գեղեցիկ տեսարան։ Սարդը լողանում է, մեծ էտ իմ աստով չէ, նայք սարն այրևում, էրի լավա, կմ ստեղի երեկա, չենց, թե ուջուր այդսին չենց, չէ, լավ է եղա, եկեք մի քիչ էլ են ասնել, դու ոնց ես մտել, դուր բացել, զիվի լկցում ենք, ուրեմն, Ես հիմնականում բան չունեմ տեճկի մեջ, կեսիքցենք ստեղ այսքան, հետո լավ չէ ստեղ տեճի, ուրեմն այսի գինած ընդեղ, քանի մուտի չինգ ես ես ամեն չանում եմ, նայք սարդը արդեն աշկադր է, որ ասկեն, բայց դե չի ստացվում։ Եթե ձենես այդքան է ցածր չի լսում, դուք մեկնաբանությունում գրեք ձենես ոնց է լսում այս վիդեոյի համեմատ, ուղղակի այս մի միկրոֆոնով վինտիլատորի ձեն չի գա, դա լավ է։ Չէ, չի խանգարի շատ։ Ես ասում եմ, նրանով չի խանգարում, բայց դե հիմնականում բայց դե հիմնականում որից չի խոսում, դուք այդ ձենը գալիս, լավի։ Չէ, ես ասում եմ, ոնց է։ Եկալեցինք մեր օպիտ արդեն 17 լևել, ես ինձ վեշերը, բայց էր մոնստը չկա ասկեր, դրի, հա, սյանքի, բայց չի, մի երկան, ես խի երկրոր ձենը չկա, չոր տարինակ բան էր ակատարվում, է, որ պակում եմ ձենը չի գալի, հմ, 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 Ես մետ լավ միտք ունեմ, այս կակաո բաբերը եկեք շարենք, հիմա արդեն սկսեմ արդեն ֆերմայի գործերը, այդ, ա, եկեք ես սերիան ֆերմա կսարքենք համել, այդ է լավա, ֆերմանք պատրաստան, այկ լինք մեզ, տարածություն Արդեն մյուս սերիան, ես ինչ մեկ անց սերիան սարքելու կովերի ֆերմանս է սեզոնում, բայց դե այս սեզոնը կովերի ֆերմայից պետքի, հիմնականում ուտելիքի ես սնտունեմ մեր, որք են սեզոնում համ պեչենի, համ ֆերմա, համ ամեն ինչ համարյա ունեի, լավ է, բայց հիմա պեչ է, բայց ով,
Իսկ քնիցաները ծիրու են շպրտել, գիտեք որ հիմա կունեն այլիք, բայց դելա ոչինչ, եկեք ես կողմ սպանենք։ Հիմնականում ալավ սենք եկեք, ուրեմն եկեք կակաոն էս կոմը կլինի ֆերման, հենց մեր մյուս կոմը կլինի կակաոները, կամ էլ ավեք կերպսնը հենց էս կոմը, ուղակի տարածնը պետք ազատել, ու դույլա պետք սարքել, որ հիմնականում, եկեք նախ առաջին պետ չէ, ինչ-որ պետ չէ, եկեք մինքը, եսիք ծենք ստեղ, եսիք ծենք ստեղ, ու ես կովի կաշին եք ծենք ստեղ, տեսեք ես չեմ ուգտագործում, ոտև ինձ հիմնական մեր դեր պետ չէ, երեք հատ, ես ուղակի տեմ է, երկ չունեմ, դեր ալմասները հետևից շատ բանապեջ, որ ալմաս վերգտնեն, դրամաս հմեն այգ ես ես մի աշխարես բանապ կյա ոգտագորդը սաղնեք, ամբողջությամբ հիմա սարքում ենք այբ այդ ես ինչ է արեցի սենց անհասկանալի է, մորացել է իզաբորի կրաֆտը հիմա գնալու ենք մի աշխար ծարավակենք, դե համար ուրեմն սարքում ենք մի աշխար վերջ, եկեք գնանք էլի ծարի հետևից ստեղլիք ծարերկա, համե ես մեզ եք հավակենք սերյամ ուղակի ամեն ինչ պոցում եմ ես շաքար կհավակենք, ես շաքարի մորս սախր ավակի, հա շաքար ավակի կոչվում են շաքար կավակին ոկ ես սերյամ չգիտեսխի խարնովում եմ բիրար շպոտում եմ սախ, բայց դե ոչ ինչ վաղը նաև որ լինի ստրիմը, այդի արդեն ոչ լինելա GTA կամ ինչ-որ բան դուք եք կվիարկելու ես վաղը նախազգուշեցումի տակ թողեմ մեկնաբանության մեջ լինկը, դուք կմտնեք Strawpoll site-ում ես կգրեմ խաղեր ուրեմն լինելու է ես հիմա ասեմ, բայց հիմա դուք մի կվիարկեք, ոտև ես հիմա չեմ կարացողեմ մեկնաբանության տակ լինելու է Mortal Kombat X, Minecraft, GTA Online Star Wars Battlefront, Hardware Rivals և մի 7-8 խաղ ես գրեմ, ոտև շատ խաղեր էլ, իկան որ մարդիկ գրել էին Mortal Kombat X էլ ինչ-որ տենց բաներ, դրա համար նաև Mortal Kombat-ի վիդյո կլինի վաղը ստրիմից առաջ Mortal Kombat-ի և WWE 2016-ի իմ կարիերայի վիդյո բայց հեռից մեծ այրևում ու գեղեցիկ այրևում էր տոնը ու հա, որ գրել էին մի քանի օքի երկրորդ հարկ սարքեմ տան, հետի չեմ կարա, պետքա կրիշը կանդեմ մի ժամ երկրորդ հարկ սարքեմ, ես է երկու արգանից ընտում, որ սարքում շատ հավոր ձևի գեշ եմ սարքում չեմ կարա տնց սիրոն սարքեմ, գեշ կլինի դուք եք ծիծաղակ տնց ավի լավա չեմ կարա ես սարքեմ, թոսենց մնա հանցանք իմ չէ ուզում վեկալ եմ սովածանում եմ ես կամացից եկեք ուտենք այս սեզոնում ես մի անգամի չեմ կնել դրակոնի հետևից այս սեզոնը կտևի երերի մի քիչ երկար ավելի եթե իշմ եք անցած սեզոնում ես վերջ սերիայի վրա մնացել էի այս սեզոնում փորձում ամեն ինչ առաջ դրակոնի ու ինտով է դրամար այս սեզոնը կտևի մի քիչ երկար ես ամեն ինչ մանրամասն ենք նկարեմ ոնց եմ ալմաս գտնում կամ ինչ-որ բան ադամաններ ոնց եմ գտնում երկաթ ոնց եմ գտնում եթե ոչ անցած սեզոնում ես խաղացել էի էլի երևի մի 30 հատ գտել էի ու չէի նկարել բայց առանց շիտ իսկականից առանց շիտերի է ես գտել ու ձեզ է ասել եմ, որ ես կրիատիվ ստեմ միացնել է կա, բայց դե ես հիմնականում չեմ օգտագործում վժվանյով խաղալուց
Հարցուց։ Նա մի հատ է կսարկենք հետը։ Ես ես ամեն ինչ հավակում եմ ոչ միայն իմ համար, այլ բան համար են ասեքի, որ միրոզա եմ հիմնականում հավակում։ Միշտ ես տենց եմ անում, ամեն վեշից երկու հատ եմ սարկում, որ կչություն չանի էլի։ Ստե 40 ենի միստակ ու 3 հատ, լավա։ Ուղղակի ուտելիքի հետ ես մի քիչ խնդիր ունեմ, մեկ է լռուդաների հետ, որովհետև տենց ուգլ շատ չունենք, միստակ մեր մոտը համար է միստակի միս 59 հատ։ Դե համար պետք է գտնել էլի, մյուս կամ այս սերիան գոնե մի քիչ։ Վերջ, հերիքա, այսքանը հերիքա, կգնանք արդեն, հա, սունք։ Մի քիչ սրանից, ես չեմ ուզում դարիվ ամբողջությամ կանդեմ, դրա համար եկեք գնանք այն մի սնկիցա, աստ, հլինենք ինչքան շատ է։ Աստեղ այս ամբողջությամ չեմ ուզում, ես կարմիրն է ուղակի ռետկի է շատ, հազարից մեկ անգամ կտենակ։ Նաև ես վաղը ստրիմ վաղ վեբ կամերով եմ ստրիմաներում, համ էլ որտև գրել եք դեմ կարող ես ստիստամ, ինձ ես ունեմ 2014 2 տարի առաջ Voice Bucket Challenge, կարակնդե իմ տենակ, ես կամերով եմ դե արել, կարակնդեղ տենակ։ Ես արդեն աստի մոլորվել ենք։ Խնձոր։ Ինչքան զիբիլ կհավաքեցի։ Մի հատ է խնձոր։ Այս խնձորն է պահում եմ, որ զոմբի ժիտել կամ ինչ-որ մի բան, որ ծենենք բուժենք։ Նավսյակի պետք կգա էլի։ Շուտով նաև ես մի 2-3 օրից կանեմ unboxing, 2 խաղի, Fallout 4 և Rainbow Six Siege, որտև 2 օրից արդեն դրանք կլինեն ինձ մոտ։ Նաև կնկարեմ հերթով, Rainbow-ն կնկարեմ Կարենի հետ։ Ստեղ ջուր, ջուր, լավ ես։ Ես ինչ էր ստեղ։ Այսին փորը ստեղն ատը չէ։ Հատ չէ, չեմ է հիշում ուսկի։ Նայք հիմա քանի ստակա լինում։ Նախ առաջին եկեք ինվենտարը ազատենք։ Եսի, եսի, եսի։ Ու խնձորը ուսա։ Վերջ, նայք հիմա ինչ կանա լինում։ Ես հիմա ինչ սպտի ջարդեմ սենց։ Հիմնականում բիրոզան է շատ լինելու։ Ուղղակի ինձ ծափ պետք էր, էդ լավ ավոր ես կան հավաքել ենք։ Ես շատ ուրախ եմ դեղը, որտև չունենք ընդհանրապես, իմ մոտ եմ իստակ պահում էի։ Վերջ, ուրեմն նայք, կցում ենք ստե, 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 ստեղ։ Որն ենք հերի կչին շանի, ոչ ինչ։ Նավ չեքի սարքենք, եկեք հիմա սարքում ենք մեր ֆերման, ընդեղ, որջիսի պատրաստա։ Ես ամութը ընգնել, այս ինձ են չկա։ Հավ այդ իշտով պանգելց, ուղեք ես խարնում եմ երկար ժամանակա չեմ խաղացել, մի 3 օրա, հենց մի ես քիչ ժամանակ չեմ խաղում, որ իսումա թե երկար ժամանակա։ 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, հա։ Լավա, ձեկուս թո մեծ լինի, կապ չունի, ես ինչքան շատ ենք հանավ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, ստեղ ստեղ սենց, ստեղից արդեն ֆրանկ, ոգի երկար պետք անեմ էլի, երկար պետք անեմ, դրա համար վերջ, հավասար արեցինք։ Ես ոնց
դե ինչ մենք շարունակում ենք, ոնց որ միշտ վիդեոն անջատվեց, շերը լրացավ, ահեն, պատրաստ է, սի պատրաստ է, մայք եք կնենք, մեզ հանկարծ ոչ մեկ չսպանի էլի, հարչ է սա, ուղեք ես սերյամ անցացեն է թեշ միք շատ երկարտևեց, 32 ռոպե, 33 համարը, ուտի շատ շատ է, ահեն, մատիգա, մատիգա, ինչ է սկիլ է տա, նայք վարվում է, այ, ծարայի տակամտում, ահեն, հիմա ստեղ է, մատիգան դնում ենք ստեղ, ստեղ, ու մեջ տեղից գնենք, որում ենք, Ախր հավասար եմ է, որևը աճասներով տեղեր է, կիչ կլինի, որ սենց է անեմ, ես զինադու եմ սենց արել, որ պետք է հավասար չան է, է, լայքիք ես այս զախկուղ եմ ես, ես յուտենք, որ չմերնենք սովից, եթե ինչ-որ ես նկատեմ, որ ծացր Ես Outlast-ի, եթե իմ անցուները իշմ եք Outlast-ի, նաև հարց էիք տվել, որ ես նկայլում Outlast խաղը երկուս այսինքն թե չէ, ինվորմայցիաներ կայ սկրինշոտները տեսել եմ, ծիզերը կարակ նայք, գրեք Outlast երկու ծիզեր ինչ կբերի, իլ որ էտի տրեյլերը չի, այսինքն տիզերնա, դա եսը չհասկացա ինչ հանդե ասում, ունեղամ խոսում էր, խոսալը հասկացա ինչ ասում, ուղակի չհասկացա ինչ էր նամյոք անում էլի, սկրինշոտներ կա, բայց անհասկանելի է ինչ կան ընտայն էր սուժետը, ես էտ խաղը նկայելու եմ երկուսը ու կգնեմ առաջի օրով կնեկանեմ, ոտև Outlast-ը իմ ամենասիրած հորոր խաղնա, հորոր ժանրի, ոտև ես Outlast-ը ենց մեկն է ույսը դովորնով նկարմի, ինչ շատ դուրեկան, դրա համար ինձ առաջի օրով է կնկարեմ, մնած ես երկու տեղ ես ուղակի չեմ սիրում, որ անհավասար լինում, դրա համար բայց այս ֆերման ես սարքեցի մեծ ու լավա շատ մեծ ֆերմայում շատ բաներ կանեմ, ես մեջ տեղերը ստնենք, ինձ թվում է կլինի հանկարծ չորանա էլի են, որ չորանում աստեղ մեկը թռնում աչ գիտեմ ինչ ա լինում զգուշ պետք ուղակի վրեքներով չլղջեմ անցնեմ, ոնց որ անում ենք սողաց եմ ես մեջ տեղը մենակայցի, ոտև նկատիցիքի տեսակ, որ հավասար եմ արել չեմ կարելի, ուղակի հետ նենց որեմ, պետք է իրեք գծով գնամ, իրեք գծով գնամ, տենց է ավելի քիչ պետք է աճաստեմ ինչ-որ մի բան դրա համար, իմաստ չունի ինձ թվում է, իմաստ ես չեմ գտնում դրա համար, իսկ ինչ-որ կապածը GT Online-ի էր, ես չգիտեմ, եթե GT Online-ը աղթիվել կությունը, մոտով ես շատ իմ նկանում GT Online, Minecraft, մեկ է Mortal Kombat X, իստումը դրանցից մեկ կաղթի, ստրիմը կլնի իստումը դրանցից մեկ ի վերև, դնում ենք ստեղ, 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 ահան, իստումը վերջ, այսի վերջացրեցինք, հիմա եկեք գնանք միատ ջուր վեկալենք, ստեղ եկեք դնենք ես սյունդուկի մեջ, հիմա պետք ես արդեն բլոքները առանձնացնեմ, շաքարը վեկալում ենք, նայք հիմա ինչ ենք անում, այ հենց ստեղ եմ ես անելու, ուրեմն այստեղ զգուշ ենք գնում, իսկ այստեղ, այստեղ սենց ենք անում,
Վերջ։ Ահա։ Ստեղ աճացնում ենք այս սախ, ահա, սախրնի տրասն եք հիշեցի։ Շաքարի ոնց որ այդ բույսորկա։ Վերջ։ Կեսը նենց, լավ արդեն, նայք ինչ մեծ է ֆերման։ Հիմա մնացում է կակաոները ու դասավորել ամեն ինչ, նորից վեշեր սարքել ու այսքան ճիշտ ասած, տեսակ իմ համար շատ բարձրացավ, չգիտեմ, թե ինչի համար, բայց այսպես ցանկստե։ Ուրացուխը գտնենք մյուս սերիայում, շատ լավ կլինի, այքո։ Հիմա եկեք այս կաշին ինչքան շատ է, լավ է։ Ուրեմն վերցնում ենք սա։ Ունում ենք ստեր։ Կակաոները կլինեն այ այստեղ։ Ահան։ Այ, քո։ Ես մի բլոկի հեռավորություն եմ ընդամենը անում։ Այ, ըհը։ Երեքա թերիքա ու դիսկանն է, արի շարի։ Շատ մեծ եմ արել, որ շատ շարեմ։ Ահա։ Սենց կհերիք ինստրումը։ Ինձ ֆերմա նաև կակաոյի ֆերմա արեցինք մի անգամից։ Դա արդեն։ Ուրեմն ֆունդուկի մեջ չկար շինություններ։ Կար, չէ՞ ոնց որ։ Ես ական այն չտենա։ Ես որ քիչ ենք ապետ։ Վերջ։ Ինքեք հիմա նայենք։ Կակաոները շատ շուտ են աճում, դրա համար այս նայեք հենց ինչքան շինություն ունենք, ես գիտեմ ընդհանրապես չկա։ Եկեք մտնենք, այս սաղ շարենք։ Ստեղ։ Շաքարներ ենք շարել, շաքարն էլ տորթի համար էր, հա, տորդոր թխենք, տորսը կթխենք այս սեզոնում։ Ահա։ Այս ֆերմաները մեր պատրաստ արդեն, երկուսն էլ։ Շատ լավ բան եղավ։ Ես աղվարեցինք ուրեմն քանից այս սերիան։ Ուրեմն եկեք էսի վերցնենք, սենց ու բուլդոզնիկ սենց անենք։ Ստեղ։ Ահա, նայք մի հատ մնացա, դրա համար ածուխ պետք է գտնենք նոր սերիան։ Երկու հատ լապատկա ունեմ։ Հավայ, մոտիկան է պետք։ Երկու հատ տապոր ենք սարքում։ Երկու հատ կացին։ Սենց։ Ու վերջ այս թունը։ Լսեք։ Այս սենց։ Այս սենց։ Ես էլ հետը։ 10-րդ լևել էլի մեկա։ Ուրեմն լավ, եկեք դուրս գանք ու վերջացնենք այս սերիան։ Ես կփորձեմ քիչ կարճանեմ։ Այս սերիան արեցինք երկու ֆերմը միանգամից։ Այսինքն համ կակաոյի ֆերմա, համ փշինցան ու շաքարը։ Դե ինչ չենք մոռանում բաժանորդ գրվել ալիքին, դե լայքեր գրել, կոմենտներ, եթե ձեզ դուր եկավ այս սերիան։ Դե ինչ, դեսը տրազներ, կհանդիպենք հաջորդ սերիաներում։ Ստեսություն։